Պարաբոլային մի քանի հետ երեք Apple-ը կոնֆերենցիայում ներկայացրեց մի քանի նորություններ, ինչպես նաև MacBook-ը, նոր MacBook-ը, որը դուրս է եկել, եւ ավելի շատ ինֆորմացիա Apple Watch-ի մասին, iWatch-ի չէ, Apple Watch-ի։ Ինչպես տեսնում եք, արդեն իրենց կայքում ավելի շատ տեղեկություններ կա, կարող եք գնալ apple.com եւ տեսնել տեղեկությունները, ինչ են փոփոխվել, բայց կայքում հայտնվել է, թե օր, երբ կարող ենք մենք արդեն pre-order անել, այսինքն դեռ չգնել, զակաս pre-զակաս ռուսերեն ասած, անել, եւ որպեսի ամսի 24-ին կարծեմ ապրիլի, կարողանում են 7, կարծեմ թե 9 երկրներում կարող եք արդեն դուք դա վերցնել կամ գնել, եթե իհարկե ունեցած լինեք այս pre-order-ը։ Սա հակառակ ամերիկյան ձևով ագրած, դրա համար ագրած 4-10, մեր համար կլինի դա 10-4-15։ Հենց որ այսքանը, իրականում 3 տեսակի Apple Watch կա, եթե դուք հիմա գիտեք Apple Watch-ի մասին, ապա արդեն գիտեիք, Apple Watch-ը ներկայացվել էր անցած տարի, բայց ոչ մի շատ, այդքան շատ տեղեկություն չէր ասվել, եւ դրա համար հիմա Apple-ը առանձին հաղորդում էր ներկայացել մի քանի ժամ, կարծեմ ժամ ու կես, նվիրված հենց Apple Watch-ին եւ իհարկե նոր MacBook-ին, բայց դրա մասին մի քիչ հետո։ Ինչ էական, ինչ բան կարելի ասել, սովորեցինք մենք այդ հաղորդումից իրանց, իրականում գինը արդեն կա, եւ ինչպես տեսնում եք, գները տարբեր են արդեն կախված, որ տեսակին եք դուք վերցնում, սա ջրջանգոտող մետաղն է մեջտեղինը, աջ կողմին է ոսկինը, եւ ձախ կողմինը սովորական կարծեմ fiber կամ ինչ-որ մետաղ է, ինչ-որ մետաղ անաս, ճիշտ ասած չգիտեմ դա հայերեն ոնց կարելի ասել այդ մետաղը, բայց ես օրինակ եթե ես գնեի ալյումինիում հակնեք, ալյումինիում ասա, եւ եթե ես գնեի կվերցնեի իհարկե ամենա մաչելի տարբերակը իրականում, որտեվ ես չեմ գտնում, որ Apple Watch-ի կոնսերվանտ ավելի շատ արժի, ամենափոքր տարբերակը $349 արժի, եւ իհարկե դրա համարժեք նայած որտեղ լինի, երևի թե համարժեք, ամբողջ չի, հենց 349-ին համարժեք լինի, հնարավոր է ասենք Ամերիկայում ավելի ժան լինի, քան ասենք թե Եվրոպայում։ Կա երկու չափի, եթե տեսնում եք փոքր եւ մեծ, 38 մմ եւ 42, սրանք չեն նախատեսված, հենց ասենք որ մեծը պետքա տղամարդկանց լինի փոքր կանանց, ինձ թվում է սա կապ չունի, ասենք եթե դուք ուզում եք մեծ էկրանով մեծը կարող եք վերցնել, փոքրը փոքր։ Եվ կային տարբեր գույնի այսպիսի բենդեր, որոնք որ փաթաթում են, ժապավեններ, գույնը կարծեմ կապ չունի եւ ընդհանրապես բոլորը նույն գույնի են, բայց ժապավենը հետն է գալի, այսինքն ես ասենք $399-ի մեջ մտնում է նաեւ ժապավենը։ Բայց եթե դուք մտնեք Apple Watch, սա սովորական Apple Watch-ը, դա քանի որ sport տարբերակներ, Apple Watch-ի դեպքում կարծեմ հեսա, խնդրեմ, ասենք տարբերակները ավելի բարձր են, երևի թե հենց այդ մետաղից steel դրանից է եկածա դրա համար ավելի շատ թանկ արժի երևի ստեղծել։ Պետք է հասկանալ, որ Apple-ը սա բավականին թանկ մետաղներից է պատրաստել եւ շատ թանկ դիզայն է իրականում արել, եւ այդ պատճառով գինը այսքան բարձր է, օրինակ ճիշտ ասած ես խորհուրդ չէի տա, եթե դուք ուզում եք Apple, ասենք ինչ-որ smart watch ունենալ, Apple Watch-ի, ասենք եթե գտնում եք, որ քան հարմար չի տաբերակ, հարմար տաբերակ չի, եթե իհարկե iPhone չունեք, ապա ես խորհուրդ չէի տա սա ընդհանրապես ունենալ, քանի որ դուք պետք է iPhone ունենաք, եթե ուզում եք Apple Watch ունենաք, կապ չունի որ մոդելը, դուք պետք է ունենաք, առանց iPhone պարզապես չի աշխատի։ Եվ Apple Watch Edition-ը երրորդը, որը որ ահա որ բարձր գներ են, ստեղ կսա կասը ցույց տամ ձեզ, $10,000-ից է սկսում, ու կարծեմ այնտեղ ուրիշ տարբերակ էլ կա, այս $12,000, $10,000 եւս էլի $12,000, ճիշտ ասած չգիտեմ էական ինչի էսքան շատ արժի, իհարկե սա մեջը ոսկի է, իսկական ոսկի է, դեղին ոսկի է, այս մեկը ինչպես տեսնում եք, եւ կա այս $17,000 ամենաթանկ արժի, որը վարդագույն ոսկի է, ոնց որ թե հա, թե ինչա, այո, վարդագույն ոսկի է, թե ճիշտ ասած չգիտեմ ում համարածա նախատեսված, բայց բավականին շատ արժի։ Ես հավանաբար երևի թե կվեցնեմ փորձարկման համար sport edition-ը, այս մեկը, երևի թե չգիտեմ որ գույնը, սպիտակ, սև չկա, այսա սև գույնը, խնդրեմ, այսա սև գույնը, փոքր երևի տարբերակը կվերցնեմ, իբր դուրս գա, կփորձեմ, տեսնեմ ինչքանով է դա հարմար, եւ միգուցե ձեր հարցերը, որոնք որ դուք կարող եք ինձ ուղղել, սրա մասին կարող եմ պատասխանել, նաեւ ասենք եթե դուք, ասենք թե եթե ունենայիք, ինչ կնայեիք վրեն կամ ինչ հարցեր կունենայիք, էլի սրա հետ կապված, ինձ թվում է ավելի հարմար կլինի ձեզ, ձեզել ինձել։ Բացի իհարկե Apple Watch-ից, նոր MacBook-ը ցույց տվեցին, հենց MacBook-ը, ոչ Air, ոչ Pro, հենց MacBook, բաբշե MacBook կար Apple-ի մոտ, դա մի քանի տարի առաջ շատ վաղուց կար, եւ մարդիկ այդքան ոնց որ չէին նայում MacBook-ից, քանի որ ինքը թույլ էր, ինքը բավականին թույլ էր, կարծեմ 2-3 թե 4 տարվա մոդել էր, եւ ինքը հին էր, եւ վաղուց չէին թարմացրել, իսկ հիմա թարմացրեցին, բացի դրանից էլ ավելացրեցին ոսկեգույն տարբերակը, որը
Ես այսպիսի տարբերակն է, ինքը ոսկե գույն է երևի, թե հենց ոսկի չի, հենց իհարկե ոսկե գույն տարբերակն է, ոնց որ iPhone 5S կամ 6-ը ոսկե գույնի ուներ, ինչպես նաև հիմա MacBook-ն ունի ոսկե գույն։ Երկու տարբերակոն 256 GB flash, 1.1 processor, իրականում շատ թույլ է, 8 GB RAM եւ գրաֆիկան այդքան էլ վատը չի, HD graphics 5300 նորմալ է, այդքան վատ չի։ Եվ ունի 512 GB արագ, շատ արագ բան, flash storage, իհարկե մեջը ծավալ, 1.2 իրականելի ոչ մի տարբերություն չկա եւ նույն գրաֆիկան եւ GB-ները RAM-ի։ Եվ արժի 1200 եւ ինչպես տեսնեք 1300 եւ 1600, էլի մաս շատ դժվար է հասկանալ, ասենք իրականում ինչի հենց այսքան պետք է արժենա։ Ասացին, որ ինքը բավականին շատ բարակ է եւ չնայած որ բարակ է, ինքը շատ երկար է դիմանում, իր զարգացման երկարը պահում, դա շատ կարեւոր է։ Եվ եթե ստեղ տեսնեմ specs չկա, ես ցույց տամ specs, ափսոս թե ոնց որ թե չեմ տեսնում։ Այսա մեջը, ինչպես ասեմ, մեկ այստեղ արդեն լուսավոր չի, հիմիկվա MacBook-ները, կարծեմ MacBook Pro եւ MacBook Air, սրանք սա խնձորը լուսավորվում են, երբ որ ձեր համակարգիչը աշխատում է։ Այստեղ այլ տարբերակները եւ այլն, գույները եւ հեսա խարակտերիստիկաները եւ այլն։ Իրականում HD էկրան ունենք, շատ բարձր, հենց այդ դա իրը լավ է, հեսա 2300-ը 1440-ի վրա, դա շատ լավ էկրան է, շատ բարձր, որակի, օրինակ իմը հենց սա է, հիմա ես որ օգտագործում եմ այս վիդեո նկարելու համար, էս իմ էկրանն է, որը իհարկե ավելի ցածր է։ Ինչպես տեսնում եք, ընդհանրապես փոքր է, ընդամենը 1.3 սանտիմետր է հաստությունը, դա շատ չնչին է։ Ոնց որ թե ճիշտ եմ, չի հասկանում, այսքան, հա, 1.3 սանտիմետր, սխալ բան չասեմ։ Հեսա ամենափոքր մասը 0.35 սանտիմետր, այսինքն 35 մմ եւ 1.3 սանտիմետր ամենահաստ մասը։ Իրականում մեջը փոփոխությունները հիմնականում դիսպլեյն էին, այս նոր պորտը, որը համ, ասենք, այստեղ կարող եք համ USB միացնել, հատուկ ձևի USB իհարկե, եւ կարող եք զարգացնել, դրանից ինչ-որ ձեր չեմ հասկանում ինչն է սրա իմաստը, այս USB-C պորտը, այս նոր պորտը։ Ես ճիշտ ասած դեմ եմ այս բաների, ես կնախընտրեմ ունենամ USB առանձին, ասենք, զարգացնել դնելու տեղ, եւ որովհետեւ ասենք ես ոնց օգտագործեմ, համ ֆլեշկա, համ զարգացնի դնեմ, համակարգիչը դες չի ստացվում։ Դրա համար ասենք այս համակարգիչը ինձ արդեն դուր չեկավ։ FaceTime կամերան 480p, սա ինչ որ ճիշտ ասած չեմ հասկանում, ինչի 480p, ես նա մտածում էի դերը full HD էկրան կամերա կունենային։ Իմաստը որ նա FaceTime 480p ունենալ, եթե ձեր համակարգիչի էկրանը full HD-ից էլ բարձր է, չեմ հասկանում ճիշտ ասած ինչի ասենք ցածր կամերա դրել, բայց stereo speakers շատ լավն է, ես ոնց հասկանում եմ, մարդիկ արդեն գցել են review-ներ YouTube-ում։ Trackpad-ը փոխել են ձևը, հիմա արդեն կնոպկաները ավելի քիչ է սխմվում եւ հիմա որտեղ որ դիպեք կլավի կնոպկաների վրա ձեր MacBook-ի, դա հավասարաչափ կսխմվի, այսինքն պետք եթե սխալ տեղ սխմեք, հիմիկվա կնոպկաները իրենք շարժվում են ու հնարավոր է որ թռնեն մեկ-մեկ, օրինակ իմ MacBook-ի կնոպկաները, մի հատ կնոպկակը հիմա թռնում անթադ, սխմում է տեղն ամնում, բայց թռնում է էլ մեկ-մեկ։ Ինչպես նաեւ այս Force Touch Technology կամ Trackpad-ը որ դրած է դրանց վրա, դա երբ որ ձեր մկնիկից կամ այս որ օգտագործում եք, սա կոչվում է trackpad, մկնիկ չի սա երկի կոչվում, ես համոզված եմ որ սա հայերեն դժվար մկնիկ կոչվի, որտեղ սա touchscreen-ն է ձեր համակարգչի, այս laptop-ի։ Այդի trackpad-ը, այդի առաջին իմիջերոց Apple-ն է արել, դրա համար իրանք են հոյնել այդ բառը trackpad, դրա համար էլ Apple-ն է այդպես բանանում։ Հիմա իրանք մոտ ավելացրել է force touch trackpad-ը, այսինքն բացի դրանից որ կարող եք սխմեք, click անեք, կարող եք նաև հպեք, ասենց լավ ուժեղ սխմեք ձեր գալիս էլ մկնիկի այդ որ ունեք ձեր touchscreen մկնիկի վրա, որ ասենք տարբեր ֆունկցիա հասկանա, դա հետաքրքիր ֆունկցիա է, բայց պետքա տեսնել դա ինչքանով է լավ, ոնց է աշխատում, ես կփորձեմ դա նկարել, եթե տեսնեմ MacBook միգուցե խանութում։ Ինչպես ասեմ, 9 ժամ wireless-ով Wi-Fi, 10 ժամ iTunes-ով երաժշտություն լսել, չի գրած քանի օր կդիմանա, բայց ասում են որ բավականին երկար, ասենք հիմնականում MacBook-ները եւ MacBook Air, MacBook Pro դրանք բավականին երկար են դիմանում իջարած, ասում դες որ Apple-ը այդ առումով շատ հայտնի է, որ երկար է դիմանում իրենց զարգացան իրենց բանի MacBook-ների կամ MacBook-ների, եւ իրականում այսքանը, ոչ մի այլ նորություն ես չեմ կարող հիշեմ, որ ես ասեմ, հեսա ամենահիներից էր այս MacBook-ը, հեսա կընտրեմ այս նկարը կաստեղ, ես սրանից միջերոց տեսել եմ, շատ թույլ է, բայց լավն է, հաստ է, բացի դրանից էլ, ու ճիշտ ասած սրանից ես էլ չեմ տեսել ոչ մեկի մոտ, ասենց դերի MacBook-ներից, սա շատ հին MacBook-ներ են, հիմնականում հասա կամ Pro են կամ Air, հեսա ես որ ունեմ Pro ու Air բարակները։ Մի խոսքով, ուրիշ այդքան շատ բան
տենց կարևոր չասեցին, ասեցին, որ 700 միլիոն iPhone են վաճառել, ընդհանրապես iPhone-ներ մի քանի նորություններ, այնտեղ համակարգչի մասին, իրենց այլ բաների մասին Apple-ի հետ կապված, ասենք այնտեղ Apple TV-ն իմջալուց ավելի էժան է հիմա դարել, Apple TV-ն տեսնենք որտեղ աստեղ։ Կարող եք մտնել սա store եւ այդտեղ նայել տեսնել ինչ ունեն ընդհանրապես Apple-ը ինչ ունի։ Սա իհարկե American store-ն է, վերևերև մա US, հեսա կայքում։ Իրանց Apple TV-ն հիմա առաջ $99, հիմա $69 դարել, հեսա կտրեմ, ու իհարկե սրան նման ինչ-որ մի գին կլինի տարբեր, ասենք Եվրոպա եւ այլն երկրներում։ Երևի թե Հայաստանում էլ կեժանանա, կտեսնենք ինչ կլինի։ Ինքը այդքան էլ թանկ չի, ինքը շատ հարմար ապարատ է, երբ որ ասենք ուզում եք դուք ձեր iPhone-ով նկար ցույց տալ ձեր մեծ էկրանի վրա, կամ տելևիզորի կամ համակարգչի կապ չունի, սա կարող է կպնել ցանկացած էկրանին, ու միանգամից ասենք կարող եք դուք iPhone-ի խաղերը խաղաք ցանկացած էկրանով, որին որ կարող եք կպցնել Apple TV-ին, դա շատ հավես է ինստրում, պատկերացնեք մեծ HD, Full HD կամ Quad HD կամ 8K, 4K հեռուստացույցներին կպցնեք ձեր iPhone-ը, ու կարող եք ինչ ուզեք խաղ, կարող եք նկար օգտագործեք կամ չգիտեմ, ինչ ուզենաք կարող եք անել, կարող եք պրոստե ինտերնետ մտնել մեծ էկրանի վրա։ Ինձ թվում է այդ շատ հարմար է դառնում Apple TV-ին։ Ես իհարկե չունեմ, բայց շատ տեսել եմ մարդկանց մոտով, օգտվել եմ ինքս շատ, շատ հարմար է զգացվում, եւ միգուցե հիմա ավելի էժան լինի, միգուցե գնեմ, որտեղ իրականում արդեն ցածր է գինը։ Եվ այսքանը, մերսի բան այս վիդեոն, հուսով եմ ինչ-որ այլ նոր տեղեկություն եթե հայտնվի կամ կարողանամ ինչ-որ մի բան նկարեմ կամ բացել լինի Apple Watch-ի կամ MacBook-ի նոր որ ցույց տվեցին, դրա մասին ապա դրանք կլինեն իհարկե իմ ալիքում, ինչքան հնարավոր է շուտ, որ ես կարողանամ։ Տեսնեմ իրականում, ես հնարավոր է փոքրիկ ցած update ես համար, ին Facebook-ի edge-ը շատ հնարավոր է փակեմ ես։ Տխուր նորություն, գիտեմ։ Գիտեմ, որ շատ է հենց ինձ Facebook-ով են ինձ հարցեր տալի կամ խոսում հետս կամ ընդհանրապես ոնց որ կապի մեջ բահում, բայց ես չեմ գտնում ոչ մի իմաստ ճիշտ ասած Facebook-ի edge-ի հետ կապվում, քանի որ ես կամ Facebook-ով եմ կամ Twitter-ով եմ օգտվում կամ խոսում կամ Twitter-ից եմ օգտվում հիմնականում, կամ էլ YouTube-ով։ Ես ուրիշ այլ տենց տեղեր չեմ մտնում, Instagram ունեմ, բայց Instagram-ով ասես մեկ-մեկ նկարներ եմ գցում, ասենք հավես կամ ինչ-որ ես եմ գտնում, տենց էլի 1000-ից մեկ եմ օգտագործում, բայց էլի ինչ-որ բաներ գցում եմ, դա հիմնականում դա գալիս է option, տենց public Instagram, ասենք բոլորի համար, եթե ինչ-որ մարդ ուզում է ինձ հետևի Instagram-ում նկարներից, խնդրեմ միացեք, բայց դա ոչ մի տես կարևոր բան։ Իմ ամենակարևոր երևի մեթոդը կապի YouTube-ն է, բայց Facebook-ն է, չնայած որ ունեմ, ձեզ ասում եմ կարող եք կապնվել, ես չեմ գտնում էլ իմաստ, ճիշտ ասած ինձ խանգարում է շատ Facebook-ը, շատ է խանգարում, որ ճիշտ ասեմ, դրա համար մի կարողա արդեն մի ամսից կամ երկու ամսից վերացնեմ edge-ը Facebook-ի կամ վերացնեմ կամ պրոստը փակեմ իրան, ինքը լինի, բայց պրոստը փակ լինի, տեսնեմ, չգիտեմ ոնց կլինի, ինձ թվում է դժվար է ասել միջառոց, հետո ամեն ինչին հետևել ու ամեն ինչը թարմ պահել շատ դժվար է, ու բաց դրանից կարելի է ապրել քո կյանքում, ինքդ քեզ հետևես ու պլյուս էս սա ինտերնետ բաները հետևես, բավականին դժվար է, ես որ ես կտեսնեմ, փորձում եմ ավելի քիչ ժամանակ ծախսեմ տես բաներին, ավելի շատ ժամանակ ասենք ինձ վիդեո նկարելու, միգուցե լավ վիդեոներով վիդեո նկարելու մեջ, քան թե հավայի ասենք, չգիտեմ, ստատուս գրելով եւ այլն, դե մարդկանց կոմենտաներ, հասկանում եք, ես ուրախ եմ, որ դուք հետաքրվում եք, բայց ես չեմ գտնում ոչ մի պլյուս դրանից, ճիշտ ասած, հենց որ տեսնենք ինչ կլինի, մի խոսքով լավ, հույսով եմ այն շնորհալ կդզվի եւ կհանդիպենք մոտ ապագայում։